Կառավարությունը խորհրդարան է ներկայացրել 2026 թվականի բյուջեի նախնական տարբերակը։ Ֆինանսների նախարարության հաջողմամբ հաջորդ տարի 70 տարեկան եւ ավելի տարեց թոշակառուների կենսաթոշակը կաճի 45 լարիով եւ կդառնա 495 լարի։ Լեռնային բնակավայրերում նույն կատեգորիայի թոշակառուների կենսաթոշակը կկազմի գրեթե 594 լարի։ 70 տարեկանից փոքր անձանց կենսաթոշակը եւս կաճի 20 լարիով եւ կդառնա 370 լարի, իսկ լեռնային բնակավայրերում 444 լարի։ Կենսաթոշակից բացի նախատեսվում է 18 տարեկանից փոքր հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական վճարների կտրուկ աճ 45 լարիով, իսկ հաշմանդամություն ունեցող անձանց մյուս կատեգորիաների վճարումների աճը 20 լարիով։ Նախարարության տվյալներով 2022 թվականին պետական ծառայողների վարձատրությունը կարգավորող օրենսդրության մեջ կատարված փոփոխությունների համաձայն 2026 թվականին նախատեսվում է բյուջետային կազմակերպություններում աշխատողների վարձատրության 10% աճ։ Տնտեսական աճի տեմպերը բարձր են եղել նաև 2023-ից 2024 թվականներին, ինչի արդյունքում 2021-ից 2024 թվականներին իրական միջին տարեկան տնտեսական աճը կազմել է 9,4%։